Քաշաթաղի շրջվարչակազմի ղեկավար Սուրեն Խաչատրյանին եւ ամերիկյան հայրենիք միության ներկայացուցիչ Լևոն Թորոսին մարտահրավերն արձանագրեց այն պահին, երբ որոշվում էր արդեն իսկ ուրվագծված ծրագրի իրագործման կոնկրետ տեղանքը։ Վարչակազմը մեր բարյարների միջոցով փորձում է լուծել իր հայերի բնակարանների խնդիրը, կոնկրետ այսօր Լևոն Թորոսի միջոցով հայրենիք միության ներկայացուցիչն է Լևոն Թորոսը երկու բնակարանա կառուցելու մինչև սեպտեմբեր ամիս Սիրիահայ ընտանիքների համար։ Այս ծրագիրը միակ Սիրիահայ գաղթականների համար է, ընտանիքները, որ տան կարիք ունեն։ Մենք տուն ենք սարքում, լրիվ տանիք, երկու սենյակ, բաղանիք եւ բաղանիք զուգարան եւ խոհանոց, որ ներս մտնեն ինչքան շուտ եւ հարմարվեն, քաղաքացի ելնեն, այս ազատագրված հողերը բնակեցվեն։ Կուզենայի իմ շնորհակալությունը հայտնել Լևոն Թորոսից մեր շրջանում ահագին ծրագրեր կատարելու համար։ Թող բարգավաճվեն, մեծանան, իրանք էլ երկու հատ, երեք հատ տուն կողքը սարքեն, հարս ունենան, տղա ունենան եւ ստեղ ապրեն, դրսից կան ստեղ ապրեն, իրանց բարեկամներին էլ բերեն, իրանց տեխնոլոգիան բերեն, զարգանա այս մեր ազատագրված հողերը, որը մեր նպատակն է, մեր հայրենիք միության նպատակն է։ Ասվածը հիմք է տալիս պնդելու, որ արդեն մոտ ապագայում սիրիացի մեր հայրենակիցների ևս երկու ընտանիք գլխավերևում ոչ միայն տանիք կունենա, այլև ազատագրված հայրենիքում վերջնականապես հանգրվանելու իրական հիմք։